Չնայած Ամերիկայի Միացյալ Նահանգներում ձեռք բերված հրադադարի մասին նոր պայմանավորվածությանը, ադրբեջանական ուժերը գրոհ են ձեռնարկել հարավարևելյան հատվածում տեղակայված զորամասերից մեկի առաջնագծի ուղությամբ, շարունակելով հրետակոծել նաև խաղաղ բնակավայրերը։ Այս մասին տեղեկացրեց Պաշտպանության բանակը։ Մասնավորապես ժամը 11:50-ի սահմաններում հակառակորդը Սմերջ տիպի համազարգային կրակի ռեակտիվ համակարգից մեկ հրթիռ է արձակել Մարտունու շրջանի Զարդարաշեն գյուղի ուղությամբ։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները պաշտպանական մարտեր են մղում թշնամական ուժերի գրոհները կասեցնելու և վերջինիս ելման դիրքեր հետ շպրտելու համար։ Մինչ այս, չնայած առանձին պրովոկացիաներին, հրադադարը ընդհանուր առմամբ պահպանվում է։ Պատերազմի 30-րդ օրը կեսօրին արձանագրեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, վերահաստատեց հայկական կողմը շարունակելու է հավատարի մնալ հրադադարի ռեժիմին։ Լեռնային Ղարաբաղում հրադադարի 3-րդ փորձի մեկնարկը, որն արվում է այս անգամ Միացյալ Նահանգների միջնորդությամբ, եւս անհաջող էր։ Այս մասին պարզ դարձավ Վաղ Արավոտյան պաշտպանության բանակի տարածած հաղորդագրությունից։ ԱՄՆ-ում հումանիտար հրադադարի մասին պայմանավորվածության ձեռբերումից հետո, որը ուժի մեջ պետք է մտներ հոկտեմբերի 26-ին ժամը 8-ին, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը դեռևս 8-ը չլրացած շտապեց հայկական կողմին մեղադրել հրադադարը կոպտորեն խախտելու մեջ, բայց որոշ ժամանակ անց հեռացրեց այդ տեղեկատվությունը։ Հաշված րոպեներ անց Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը տարածեց հերթական ապատեղեկատվությունը, նշելով, թե հայկական ուժերը հարավային ուղությամբ հրետակոծության են ենթարկում ադրբեջանական դիրքերը։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները խստորեն հետևում են ձեռք բերված պայմանավորվածություններին, իսկ թշնամական կողմի մեղադրանքները ոչ միայն իրականության հետ որևէ առնչություն չունեն, այլև արվել են վերջինիս հետագա սադրանքների համար տեղեկատվական հող նախապատրաստելու համատեքստում, հայտարարեցին Արցախի պաշտպանության նախարարությունից։ Ռոպեներ անց Ադրբեջանի կողմից հրադադարի նոր խախտումների մասին գրեց պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Ադրբեջանական կողմը ժամը 8:45-ի սահմաններում հրետանային կրակ է վարել Արցախի հյուսիսարևելյան մարտական դիրքերի ուղությամբ։ Հերթական խախտումը գրանցվեց ժամը 9:10-ի սահմաններում։ Հակառակորդը թիրախավորել էր հարավարևելյան ուղությամբ դիրքերը, արձակելով 5 հրետանային արկ։ 9:45-ին Հայաստանի վարչապետը Facebook-ի իր էջում վերահաստատեց. Հայկական կողմը շարունակում է խստորեն պահպանել հրադադարի ռեժիմը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը ևս մեկ անգամ պաշտոնապես հայտարարեց, որ հայկական կողմը խստորեն պահպանում է ժամը 8-ից սահմանված հումանիտար հրադադարի ռեժիմը։ Ադրբեջանական կողմի հայտարարությունները, թե իբր հայկական կողմը խախտել է հումանիտար հրադադարի ռեժիմը, չեն համապատասխանում իրականությանը և ունեն ակնհայտ սադրիչ բնույթ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը կարևորում է հրադադարի ռեժիմի պահպանման հստակ պարամետրերի շուտափույթ ներդրումը և Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ ռազմագերիների և պահվող այլանձանց, ինչպես նաև զոհվածների մարմինների փոխանակման գործընթացի մեկնարկը։ Ժամը 11:13-ին Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը տեղեկացրեց. Ադրբեջանական կողմը հրադադարի ռեժիմը խախտեց նաև խաղաղ բնակավայրերում։ Թշնամին Մարտունի քաղաքի վրա կիրառեց ռազմական ավիացիա, կոպտորեն խախտելով մարդասիրական նպատակներով ձեռք բերված կրակի դադարի մասին պայմանավորվածությունը։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։